Ցածվով 5-րդ նիստն է, որ անցկացնում ենք Երևանում։ Օրակարգը բավական ընդլայնված է եւ տնտեսական հարաբերությունների բավական մեծ, ասած ծածկույթ ունի ոլորտների եւ միջկարական հանձնաժողովի փաստաթղթի ստորագրումից անմիջապես հետո այս նույն սրահում մեկնարկը կտրվի հայ-լեհական գործարար համաժողովի, որին մասնակցում են շուրջ 40 եւ ավել հայ-լեհ գործարարներ, ներկայացնելով ամենատարբեր ոլորտները։ Ոլորտային տեսանկյունից պետք է նշեմ, որ բավական մեծ ծածկույթ ունի։ Մենք քննարկել ենք արդյունաբերության, RFT-ի, փոքր միջին բիզնեսի, տրանսպորտի, էներգետիկայի, գյուղատնտեսության, նույնիսկ արտակարգ իրավիճակների, միջմարզային համագործակցության, նույնիսկ ռազմատեխնիկական համագործակցության եւ ամենաալ տարբեր այլ ոլորտներում առողջապահություն եւ այլն համագործակցության հարցեր։ Նշեմ իրականում, որ ձեռքբերված պայմանավորվածությունները բավական կոնկրետ են, մենք ունենք բավական մեծ փաթեթ համաձայնությունների, որը որ կստորագրենք արցանագրության տեսքով, եւ այն շատ լավ հիմք կհանդիսանա առաջիկա շրջանում համատեղ ծրագրերը կազմակերպելու մասով։ Տրանսպորտի մասով հատուկ քննարկվեց, որ կա հետաքրքրություն նաև մասնակցելու Հայաստանում հրապարակվող տենդերներին, դեսպանը նշեց, մենք պայմանավորվել ենք առանձին նաև ներկայացնել փաթեթը, եւ արդյունաբերության համատեղ արտադրություններ կազմակերպելու հատկապես մասով հետաքրքիր քննարկումներ կան։ Մեկ տարի անց մենք հնարավորություն կունենանք այս նույն ձևաչափում արցանագրելու էլ ավելի մեծ առևտրաշրջանառություն։ Միջալոց նշեմ, որ վերջին տարիներին ունենք մենք շարունակական աճ մեր արտաքին առևտրում։ Արմայնսկի և Պրովատոսը։ Ներդրումային ծրագրերը լեհական բիզնեսի համար շատ կարևոր են։ Լեհական կողմը հետաքրքրված է տարբեր ոլորտներով։ Ողջունելի է այն փաստը, որ Հայաստանի կառավարությունը քայլեր է ձեռնարկում ներդրումային դաշտն ընդլայնելու համար։ Հայկական շուկայում ունենք լեհական բիզնեսի մի քանի օրինակներ։ Կարծում եմ, կարող ենք խոսել տեղեկատվական տեխնոլոգիաների և շինարարական ոլորտում լեհական ներդրման մասին։ Գոհունակություն եմ հայտնում այն փաստի համար, որ լեհ գործարարները հետաքրքրված են Հայաստանում ներդրումներ կատարելու հարցով։ Հայաստանում ներդրումային մթնոլորտը բարիդրացիական է, և գիտենք, որ կա ստեղծված համապատասխան դաշտ։ Կարծում եմ, կարող ենք լավատես լինել ներդրումային զարգացման հարցում։ Ակնկալում ենք նաև հայկական բիզնեսի ներկայությունը Լեհաստանում։